Լինել շատ ավելի սարսափելի չի եղել կամ ոչ էլ քիչ եղել, շատ համատելի է ներկայիս գնաճի մակարդակի հետ, բայց այն ժամանակ կառավարությունները բարձրացնում էին աշխատավարձերի թոշակները եւ մեծ ցնցումներ եւ գիպերինֆլացիայի չեն գալի, չեք կարծում, որ այդ գնաճային ռիսկերը մի քիչ շատ չափազանցված են կառավարության կողմից եւ այդքան մեծ ազդեցություն իրականում գոյություն չունի նկատի ունալով նախորդ դեպքը, նախորդ փորձը։ Եվ երկրորդ հարցը վերաբերում է ցուցանիշներին, վարչապետը հայտարարեց, որ կատարված են նախընտրական ծրագրերը, նախագահի կառավարության գործունեության ծրագիրը եւ կառավարության ուշագրերը։ Կարող եք ասել, եթե կատարված են, ինչքան էլ ելնելու 2012 թվականին աշխատավարձը Հայաստանում եւ ինչքան եղել ծրագրված նախընտրական ծրագրում նախագահի, ինչքան էլ ելնելու թոշակը 12 թվականին եւ ինչքան էլ նախագահի նախընտրական ծրագրում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ես կուզեի ճշտել, որ երբ որ նախկինում բարձրացվում էր աշխատավարձը, դա չի վերաբերում միայն այն տարիներին, երբ որ ունեինք բարձր տնտեսական աճ, դա պետք չէ կապել նաև, ասենք, կառավարությունների հետ, որովհետև դա միայն քաղաքականության խնդիր չէ, դա ընդհանուր տնտեսական միջավայրից էր գալիս, եւ ընդհանուր տնտեսական միջավայրում, երբ որ մի քանի տարի շարունակ մենք ունեինք երկնիշ տնտեսական աճ, ապա հնարավորությունները բարձրացնելու ավելին էին, եւ երկրորդը խիստ կարևոր է նշել, որ այդ ժամանակ, երբ որ եւս բարձրանում էր, ապա երբեւե այս չափի եւ մասշտաբի փոփոխություն չէր առաջարկվում, եւ այդ տարիներից որևէ մեկում մենք չենք ունեցել, ասենք 153 միլիարդ տոնոց կամ 80 միլիարդ տոնոց փոփոխություններ։ Դրա համար նման, ուրեմն, առաջարկությունը հղի է գնաճային հետևանքներով ավելի, քան այն ժամանակ, սա ձեր առաջին հարցի պատասխանը, եւ ես ուզում եմ նաեւ նշել, որ նվազագույն աշխատավարձի վերջին բարձրացումը տեղի ունեցել 2010 թվականին այս կառավարության կողմից, մասնավորապես 30,000-ից դարձել 32,500, այսինքն ըստ տնտեսական իրավիճակի, երբ որ կար որոշակի խնդիրներ եւ այդպես ավելի նպատակահարմար է լուծելու, դա արվեց։ Բերեք մեկ րոպե, ամեն տեղավորվեք, պարոն Գաբրիելյան, որտեղ Լիլիթ Գալստյան։ Պարոն Գաբրիելյան, երբ Հայաստանի Հանրապետության վարչապետը ներկայացնում էր կառավարության 2008-2012 թվականների ծրագիրը, կառավարության այս նույն անհանգստությունները ոչ միայն մենք, այլև ընդհանրապես կոալիցիոն պատգամավորներն էլ բարձրացեցին եւ լսեցինք վարչապետի խոստումը ճիշտ 2007-ին, որ կմշակվի աշխատավարձերի հաշվարկման միասնական հայեցակարգ։ Մենք այդ խոստում այդ ամբյունից արդեն 4-րդ տարին է լսում ենք։ Բանաստեղծի խոսքերով ասեմ, երբ է գալու այդ ժամանակը։ Եվ երկրորդ հարցը, դուք նշում եք, որ խաթարվի կայունությունը եւ մակրոտնտեսական կայունությունը կարևորում եք մերժելով ուրեմն այս հանգամանքը։ Միևնույն բյուջետային համակարգում մենք ունենք 1 միլիոնից միջև աշխատավարձ եւ 32,500 դրամ աշխատավարձ։ Արդյոք չեք կարևորում սոցիալական անհամերաշխության խաթարումը, որը մարդկանց պարզապես երկրում սոցիալական անհամերաշխության հիմքերը ստեղծում եւ մարդկանց դրդում փողոցներ հեղափոխության, թե գերադասում ենք նրանց արտագաղթի մատնել եւ հեղափոխություն չունենալ այս ճանապարհով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, Տիկին Գալստյան, սկսեմ երկրորդից։ Եթե ուշադրություն դարձնեք, ապա այս տարվա բյուջեում թե վերաբաշխման տեսակետից, թե եկամուտների հավաքագրման տեսակետից քաղաքականությունը ակնհայտորեն սոցիալական հավասարության կողմն է, քանի որ պրոգրեսիվ հարկը եւ շքեղության հարկը ակնհայտորեն գնում են այն ուղությամբ, որպեսզի տեղի ունենա վերաբաշխում, այսինքն սոցիալական հավասար բաշխվածության կողմն են։ Երկրորդը, կարևոր է նշել նաեւ քաղցարարողների մասին նշված սոցիալական փաթեթը բոլորին հավասար է տրվում առանց տարբերակման, սա եւս խիստ հավասարարական սոցիալական համերաշխության դրսևորման մոտեցում է։ Այս առումով կարծում եմ, որ ձեր մտահոգություններն էլ այդ տեսակետից ամբողջովին այս տարվա բյուջեն, ուրեմն, այդ ուղղությամբ է գնում, թե եկամուտների, թե ծախսերի գծով ինքը գնում է առավելագույն սոցիալական համերաշխություն ապահովելու, եւ կարծում եմ, որ կգնահատեք, որ իսկապես այդ ուղղությամբ արվում են քայլեր։ Երկրորդը, այդ հայեցակարգը մշակվել էր, սակայն ունեինք ծախսային խնդիրներ ճգնաժամով պայմանավորված,
Եվ հուսով եմ, որ մոտակա տարիներին, արդեն երբ որ մեր ծախսերի հնարավորությունը մեզ թույլ կտա, ճգնաժամի հետևանքները վերանալուց հետո անդրադառնալ դրան։ Հրայր Կարապետյան։ Պարոն նախարար, վերջերս մի հրապարակում եղավ, որ համաշխարհային բանկին վերագրվեց, որ Հայաստանում 240 միլիարդ դրամ ստվերում է, եւ ուրեմն եկամուտային մասից դուրս է։ Ինչ է կարծում նախ այս գնահատականը ճիշտ է թե ոչ, եւ երկրորդ, ինչու է ստվերում այդքան մեծ գումար եւ ինչպես պետք է դա հետ վերադարձվի բյուջե։ Ձեր կարծիքն եմ ուզում իմանալ։ Պարոն Կարապետյան, շնորհակալություն հարցի համար։ Դա ուրեմն տարբեր տարիների գնահատականը եւ 240 միլիարդ կամ ավելի պակաս, եթե անգամ նման գումարներ տեղ կհավաքելու, չի նշանակում, որ ամբողջովին դա ստվերում է, որովհետև չհավաքագրելը դեռևս միջապես նույն ստվերը չէ, մեխանիզմներ եւ այլն պետք են անել։ Ինչ վերաբերում է այդ գնահատականներին, ապա կարծում եմ, որ մեր ներկայացրած օրենսդրական փաթեթներում, որոնք ներկայացված են ձեր դատին այժմ եւ ընդհանուր փաթեթը քննարկվում է հենց հիմա ազգային ժողովում, մենք ունենք էական միջոցառումներ, որոնք պայքարում են աստվերի դեմ, մասնավորապես ամենամեծ ուղություններից մեկը չփաստաթղթավորված շրջանառությունն է, որի դեմ պայքարի մի շարք մեթոդներ են առաջարկված, եւ կարծում եմ, որ սա աստվերի դեմ պայքարի ամենագործուն միջոցներից մեկն է, ինչպես նաեւ մի շարք այլ միջոցառումներ, ուրեմն անկախ շրջանառության, դրամարկային շրջանառության, եթե թաքցնում են մեծ, ասենք, աշխատողների քանակ ավելի խոշոր էական պատիժների, այս ամբողջ համակարգը էապես ուղղված է դեպի ուրեմն ստվերային տնտեսության կրճատման։